Ամեն Տերը թող օրհնի մեզ եւ առաջնորդի իր Սուրբ Հոգով իր ներկայությամբ։ Այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ Քո երկու լուման։ Մենք գիտենք, շատերը Սուրբ Գիրք կարդացել ենք եւ տեղյակ ենք երկու լումայի պատմությանը։ Ես կուզեմ Սուրբ Գրքից հիշեցնեմ, Ավետարանից հիշեցնեմ այդ պատմությունը, թե դա ինչ երկու լումա էր եւ ինչ կատարվեց։ Մարկոս Ավետարան 12-րդ գլուխ 41-ից 44 խոսքերն եմ կարդում։ Եվ Հիսուսը գանձանակի դիմացը նստած մտիկ էր անում, թե ժողովուրդը ինչպես է փող գցում գանձանակ։ Եվ շատ հարուստներ շատ բաներ էին գցում։ Եվ մի աղքատ որբևայրի եկավ, երկու լումա գցեց, որ մի նաքարակիտ է։ Եվ իր աշակերտներին իր մոտ կանչեց եւ ասեց նրանց. Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե այս աղքատ որբևայրին գանձանակը գցողների ամենից ավելին գցեց, որովհետեւ ամենքը իրենց ավելորդիցը գցեցին, բայց սա իր չքավորությունից ամեն ինչ որ ուներ գցեց իր կյանքի բոլոր ապրուստը։ Ոնց տեսանք ինչ կատարվեց, շատերն էին մեծ նվերներ բերում գանձանակ, սենց տիրոջը նվիրաբերելու, մի այրիկին եկավ, որ սենց ասած աղքատ էր երևում, եւ երկու լումա գցեց, որը հենց այդ ժամանակ էլ մեծ գումար չէր, չնչին գումար էր ինքը, որ համեմատես են հարուստների գցած հետ ընդհանրապես չերևացող, այսպես կարելի ասել։ Բայց հետաքրքիր է, որ Տերը կանգնած նայում էր, հատկապես սենց ասած տիրոջ համար նա սենց աչքի ընկավ։ Տերը ասեց այս կինը բոլորից ավելին գցեց։ Իհարկե մեկը կարող մտածի ոնց կարելի է, եթե համեմատական կարգով, արժեքային կարգով համեմատենք, այդպես չի։ Նրանք մեծ գումարներ գցեցին։ Այս կինը մի փոքր գումար, բայց Տերը բացատրեց ինչը նկատի ունի։ Այս կինը, ասում են, նրանք իրենց ունեցածի ավելցուկիցը տվեցին։ Այսինքն շատ ունեն, դա մի չնչիկ ավելցուկ էր, որ տրվեց իրանց կողմից, բայց այս կինը ասում է իր ամբողջ ապրուստը, իր ունեցած չունեցածը կարելի ասել։ Իր գուցե այդ օրվա, այդ ժամանակվա իր ապրելու միջոցը տվեց տիրոջը, այսպես էր։ Ուրիշ խոսքով կարելի ասել, եթե տոկոսային ոչ թե գնային արժեքով նայենք, այլ տոկոսներով, այս կինը 100% տվեց իր։ Բայց նրանք իրենց ունեցածի շատ չնչին մասը, դրա համար իրոք շատ էր եւ արժեքավոր։ Իհարկե գովելի էր, գովեց Տերը, բայց ես նաեւ մեկ ուրիշ բանի վրա ստեղ կուզեմ ուշադրություն դարձնենք, հենց այս ոնց որ ասած կնոջ քայլի վրա, որ այսպես ասեմ, ինքը չնայեց օրինակի համար, որ շատերը ավելի մեծ բաներ են նվիրում։ Իր ունեցած այդ պուճուրն է, արժե այդ պուճուրը տանեմ գցեմ։ Սենց ասած, էդի կշիռ կշարժի, նժար կշարժի, մի օգուտ կբերի Աստծո գործին օրինակ, որտեղ մարդիկ նվիրում էին Աստծուն։ Դրանով մի հարց կլուծվի, գուցե օրինակի համար մտածեր օրինակ եմ ասում, այ մարդ այդքան մեծ բաներ տվող կան, իմաստունի ես իմ պուճուրը տանեմ։ Բայց չէ, այդ մարդը, այդ կինը տեսնում ենք այդպես չմտածեց։ Տարավ ու գցեց։ Նախստեղ բնական է, գովելի էր այս բանը, որ ինքը իր հնազանդությունն ու հավատարմությունը արեց Աստծո նկատմամբ։ Անես չի, որ Աստված շատ էր պահանջում, ունեցածի չափով, սրտի ուրախության չափով, ասենց ասած, ինչքան որ իր սրտում կա այդ ցանկությունն ու ուրախությունը, ունեցածի չափով բնականաբար։ Եվ ինքը, քանի որ Աստծուց իր նկատմամբ նաև պահանջ կար, պատասխանատվությունն էր Աստծո առաջին, էլ ինքը չէր նայում, ով ինչքան գցեց, ոնց վարվեց, մեծ արեց, փոքր արեց, իր ունեցածը նրանց համեմատ ինչպիսին է, ինքը իր պատասխանատվությանն էր նայում մեկ, իր հավատարմությունն ու հնազանդությունը ցուցաբերելու համար։ Եվ Աստված նաև սա է օրհնել, ասենց ասած, Տերը սա նաև Տիրոջ մոտ սա է գովելի, որ մարդը անկախ ամեն ինչից էս է մտածում, որ հավատարիմ լինեմ,
պահանջված է կատարեմ։ Ոչ մի պատճառով, ասենց ասած, ինձ ետ չպահեմ եւ աննազան չգտնվեմ։ Եվ իրականության մեջ ինչու եմ սա ասում, որտեղ շատ հաճախ մարդը իր ունեցած կարողությունը, հարցը ֆինանսը չի, ուշադրություն դարձեք, ես օրինակը սա եմ բերում, բայց ընդհանրապես իր ունեցած կարողությունները տեսնում է փոքր է։ Գուցե մեկը օրինակի համար շատ նենց տիրոջ ավելի ճանաչող խոսքի մեջ, ասենց ասած ավելի առատ կարող է խոսել, վկայել, ներկայացրել տիրոջը։ Ես էլ թույլ եմ խոսալու մեջ։ Եվ ես դրա համար գուցե մտածեմ, իմ արածը ինչ պիտի լինի, որ օրինակ, եթե մեկին Աստծո խոսք խոսեմ, օրինակ եմ ասում, մի օրինակ եմ բերում, տիրոջ մասին պատմեմ, ինչ արդյունք կտա, ոչ կարգին նորմալ խոսում եմ, ոչ բան եմ անում, այ էսի, այ ենի տես ինչ գործեր են անում, ինչքանների հետ կարող են խոսել։ Եվ գուցե այս մարդը այս պատճառով հետ քաշվի մտածելով իր արածը ոչ մի արդյունք չի տա։ Իր երկու լուման ունի, չի ուզում երկու լուման գործադրի, հասկանում եք։ Բայց հավատացեք, եսի նախ առաջի հերթին ես պիտի հավատարմություն անեմ տիրոջը, ինձանից պահանջված անեմ, երկրորդն էլ ես պիտի հավատամ, ես տիրոջ հետ գործ ունեմ։ Տիրոջ հետ գործ ունեմ, Տերը կարա իմ երկու լուման, ասենց ասած, իմ փոքր գործը լավ էսպես ասեմ, որ շատ բուջուր է իմ աշկին երևում, իմ փոքր գործով մեծ արդյունք ապահովի։ Կարծես թե հենց սա կա, որ տիրոջ կամքը սա է, դու քեզանից պահանջվածը հավատարմություն արա, դու մի նայի քիչ ու շատին, դու արա ինչ որ քեզանից է պահանջում, եւ Տերը պիտի օրհնի, եւ Տերը պիտի բազմապատկի, եւ Տերը պիտի այն արդյունքները ապահովի, որ ես չէլ կարողանում տեսնել, որ դες բան հնարավոր է լինել իմ փոքր գործով, իմ փոքր աշխատանքով, իմ երկու լումայով։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ Ավետարանից եւս այդպիսի օրինակ, Հովհաննես ավետարան 6-րդ գլուխ 5-րդ խոսքից 13 խոսքը։ Ասում է. Մարդիկ եկել են Տիրոջ մոտ, Տիրոջից խոսք էին լսում։ Եվ երկար ժամանակ էին Տիրոջ մոտ, անգամ օրերով։ Եվ բնականաբար Տերը նրանց համար մտածում էր, որ այս մարդիկ սոված, ծարավ, մանավանդ պիտի հիմա խոսքը վերջանա, ճանապարհ ընկնեն, գուցե ոմանց սիրտը նվաղի սովածությունից եւ այլ, հաշ չեն կերել։ Եվ ասում է, եւ Հիսուսն իր աշակերտները աչքերը բարձրացրեց, եւ տեսա, որ շատ ժողովուրդ էր գալիս իր մոտ, եւ ասեց Փիլիպոսին. Ինչ տեղից հաց առնենք, որ դրանք ուտեն։ Բայց այս ասես նրան փորձելով, որովհետև ինքը գիտեր, թե ինչ պիտի աներ։ Փիլիպոսը պատասխանեց նրան. 200 դայեկանի հաց բավական չէ դրանց, որ ամեն մեկին մի քիչ առնե։ Նրա աշակերտներից մեկը Անդրեասը, Սիմոն Պետրոսի եղբայրը, ասաց նրան. Այստեղ մի տղա կա, որ 5 գարե հաց ունի եւ 2 փոքր ձուկ, բայց սա ինչ է այդչափ մարդկանց համար։ Հիսուսն էլ ասեց. մարդկանց նստեցրեք, եւ շատ խիստ խոտ կար այնտեղ, եւ մարդիկը նստեցին համարով իբր 5000։ Եվ Հիսուսը հացերն առավ, գոհացավ եւ բաժանեց աշակերտներին եւ աշակերտներն էլ նստողներին, նույնպես էլ ձկներիցը որչավ, որ կամեցավ։ Եվ երբ որ կշտացան, ասաց իր աշակերտներին. ժողվեցեք ավելցած կտորները, որ բան չկորցի։ Եվ ժողվեցին եւ կտորներիցը 12 կողով լցրին այն 5 գարե հացիցը եւ ուտողներիցը ավելացավ։ Ուրեմն տեսեք, աշակերտները կարելի ասել մտածում են մի փոքր բան ունենք։ Նախ Տերը ասեց դուք տվեք հաց, իրանք ասեցին որտեղից, եթե անգամ մի գումար ասեցին, այսքան գումարի հաց առնենք, ամեն մեկին մի կտոր էլ չի հասնի, որովհետեւ 5000-ի չափ մարդ կար։ Եվ ինչ կատարվեց, լսեցին Տիրոջը, այսպես ասած, եւ իրանց փոքր քայլը կատարեցին։ Ինչ էր, մի քանի ձուկ, մի քանի հաց։ Բերեցին Տիրոջը, տվեցին, Տերը օրհնեց, շատացրեց, տվեց իր աշակերտներին եւ աշակերտների ձեռքով էլ բաժանվեց եւ կշտացան ժողովուրդը ու 12 կողով լիքը ավելցած կտորներ ավելացան, որ դա էլ ապացույց էր, որ չասեին կարող է էսի մի հատ միրաժ էր, սենց ասած, տեսիլք էր աշներից, թե մենք հաց կերանք։ Սոված մարդիկ հաց ուտելու տեսիլքներ տենում են, չէ։ Ապացույց փաստ, որ իրակը հենց դա կատարվել է, որտեղ ավելցածները 12 կողով։ Բայց ամբողջ հարցը էս էր, որ նրանք, ոնց որ ասած,
տիրոջը լսեցին եւ իրենց ասենց առաջի հայացքից թվացող շատ անհավատալի մի բանի մեջ հավատարիմ գտնվեցին, տվեցին, ինչ որ Տերը ասես, բերեք այդ բանը, այդ քիչը։ Եվ Տերը օրհնեց, ընդ որում նրանք անգամ կարելի ասել չպատկերացրեցին էլ, որ այն ինչ որ իրանք մտածում են ոնց կարա այդ քչով այսքան մարդու կերակրել, մենք ոնց այդ բանը կարանք անենք, բայց հենց իրանք էլ արեցին, այսինքն նկատի ունեմ սա, իրանց ձեռքով բաժանվեց, իրանց ձեռքով տվեցին, շատացավ, Տերն էլ օրհնողը, Տերն է շատացնողը, բայց իրանք իրանց մասը կատարեցին, Տերն էլ օրհնությունով շատացրեց, ավելացրեց, առատացրեց եւ այդ գործը, որ ասենց ասած շատ չնչին մի բան էր արում, բայց այդ հավատարմությունը մեծ արդյունք բերեց, այդ հնազանդությունը մեծ արդյունք բերեց, 5000-ը կերակրվեցին։ Սրանք հենց այնց օրինակներ չեն մեզ համար, ժողովուրդ ջան։ Սրանք օրինակներ են, որ մեզ կրթում են, որ մեզ սովորեցնում են։ Միշտ հիշեք, եթե Տիրոջ կամք եմ կատարում, եթե Տիրոջ ուզածն եմ անում, եւ հնազանդվում եմ թեկուզ պուճուր քայլ կատարելով, Տերը օրհնելու է, բազմապատիկ ու մեծ արդյունք ապավելու, անսպասելի բաներ է կատարվելու։ Սա հիշեք միշտ։ Հենց հիմա, որ օրինակի համար ես խոսում եմ, կամ մենք խոսում ենք այստեղից, մենք գիտենք, որ ասենք լսում են ոմանք։ Մենք գիտենք նաև, որ շատ-շատերն էլ անգամ հակառակում ու հակառակ աշխատանքն են կատարում։ Բայց մենք մեր աշխատանքը հավատքով ենք անում, որ Տերը ոչ թե այս քամին լսել պիտի տա, անգամ աշխարհի ծայրերը պիտի հասցնի այս խոսքը։ Գուցե մեկ ասի, մենք ուրիշ ձե մտածենք, մենք ով ենք, պուճուր։ Մի փոքր շրջապատում որպես Աստծո ծառաներ ճանաչված, բայց հավատում ենք Տիրոջը, որ Տերը խոսել է։ Եվ ես կուզեմ մի այդպիսի օրինակ էլ բերեմ Սուրբ Գրքից, Ղուկաս ավետարան 12-րդ գլխից։ Առաջի խոսքից կարդամ ձեզ համար, մինչև 4-րդ խոսք։ Այդ միջոցին, երբ որ հազարներով ժողովուրդները դիզվում էին, մինչև որ իրար կող էին տալիս, սկսեց իր աշակերտներին ասել. Առաջ ձեր անձերը զգուշ պահեք փարիսեցիների խմորից, որ է կեղծավորությունը, որովհետև ոչինչ չկա ծածուկ, որ չհայտնվի, եւ թակում, որ չիմացվի։ Ուստի ինչ որ խավարումը ասեցինք, լույսի մեջ կլսվի, եւ ինչ որ ներսի սենյակներում ակաժներում խոսեցիք, կտուրների վրա կքարոզվի։ Բայց ես ասում եմ ձեզ իմ բարեկամներին, մի վախեցեք նրանցից, որ մարմինը սպանում են եւ նրանից հետո ավելի բան չունեն որ անեն։ 5-րդն էլ կարդամ, բայց ցույց կտամ, թե ումից պետք է վախենաք։ Նրանից վախեցեք, որ սպանելուց հետո իշխանություն ունեն գեհենի մեջ գցելու։ Իշխանություն ունի գեհենի մեջ գցելու։ Այո, ասում եմ ձեզ, նրանից վախեցեք։ Ինչ էր կատարվում, ուշադրություն դարձեք։ Նորից կարելի ասել նույն բնույթի հորդոր Տիրոջ կողմից, որ համարձակ գործեք։ Փարիսեցիները մարդիկ էին, կրոնավոր մարդիկ, որոնք կեղծավորության մեջ էին, Տերը զգուշացրեց, իրանց կեղծավորության խմորից զգուշ եղեք, այսինքն դա վարակով է, խմորվողը։ Նայես իրանց նման սկսես կեղծավորություն անես։ Նպատակը որն էր, որ կեղծավորություն արվեր, որ ում առաջին բնական է այդ ժամանակվա հայտնի հոգևորների, քահանաների առաջին, քահանապետների, որպեսզի սրանք իրանց ճանաչեն, ընդունեն, դաշտ տան գործելու գուցե, բարձրացնեն, այսպես էլի, դրա համար կեղծավորություն էին անում նաև։ Բայց ասես տեսեք, դուք չդնեք այդ շարժառիթն ու անկար սրանց քսմսվեք կեղծավորություն արեք, պետք չի։ Եվ ինչ խոսեց, ասեց, այն ինչ որ բանում կա, ասենց մութ տեղերը, սենյակներում կասեք, խոսեք, կսովորցնեք, Աստված այդ փոքր տեղից այդ գործը կտարածի արաշ լույսի մեջ, շատերի մոտ։ Այն ինչ որ ասում է բաներում խավարում եղածը լույսի մեջ կտած, ինչ որ ներսի սենյակներում, ականջներում խոսեք, կտուրների վրա կքարոզվի։ Իսկն մի վախեցեք, ձեր փոքր գործը, եթե դուք հավատարմություն եք անում, Աստված տարածելու է, մեծացնելու է, շատացնելու է։ Տեղ կա ինձ Աստծո մարդիկ ասել են, Տերը որ ուղարկում էր օրինակի համար Երեմիայի համար կարդում եք, որ ասում էր, ոնց որ իրան նայելով Երեմիան մտածում էր, ես ով եմ, որ ես Աստված ասում է, այս գործերը պիտի անես։ Երեխու նման մեկն եմ, անկարող, սենց էր մտածում։
Տերը իրան հանդիմանում ասեն, մի ասա, որ երեխա եմ։ Ուր որ ուղարկեմ գնա, ինչ որ ասեմ, արա։ Ու հետաքրքիր ասում է, քո ձեռով պիտի բաներ քանդվի, մեծամեծ, քո ձեռով բաներ պիտի հաստատվի։ Վերջացավ։ Դու քոնը արա, Աստված իր բազմապատկել է, օրհնելու է, Աստված քո միջոցով իր մեծ գործերը անելու է, այսպես է։ Դավիթը որ հելավ, շատերը գիտեք այդ պատմությունը։ Դավիթը որ հելավ Գողիաթի դեմ, Դավիթը մի պատանի էր։ Իսկ երիտասարդ էլ չէր կարելի ասել։ Պատանեկան տարիքների մեջ էր, ամենայն դեպս։ Բայց Գողիաթը մի հզոր, սպառազինյալ, ասենց ասած պատրաստված զինվոր, որ չափերը ասում է 3 մետրից բոյով մարդ։ Վահանի կշիռը, Սուրի նիզակի կշիռը որ ասում է, որ մի մարդ չէր կարող գուցե վերցներ։ Այդքան ուժեղ հզոր։ Եվ Դավիթը հելավ հավատքով իր քայլը կատարեց, հելավ որ այո, նրա դեմ պատերազմի, որովհետև նա հայոյում էր Տիրոջը, Տիրոջ ժողովրդին, Տիրոջ զորքերին։ Եվ իր բարձրանալը հլնելը սենց չէր, որ ես օրինակի համար ուժեղ տղա եմ, էլի, ես կարամ նրան հաղթեմ։ Հավատացեք, հարդ էս չէր, որ Դավիթը այնքան ուժեղ էր, որ այդ քարով այդ մարդու սպանեց։ Այդտեղ ոչ թե Դավիթի ուժն էր, Աստծո ուժն էր։ Դավիթը իր լուման ներդրեց, իր երկու լուման դրեց, Աստված այդ երկու լուման բազմապատկեց, դարձրեց մի ուժ, մի զորություն, որ տապալեց այդ հսկային։ Այդպես է։ Տիրոջ խոսքը մեկ ուրիշ տեղ ասում է, եթե մանանեխի չափ, մանանեխի հատիկի չափ, մանանեխը սերմ է, սերմերից ամենափոքրագույնն է ինքը համարվում։ Մի հատ հատիկ, ոչ թե մի բուռ մանանեխի հատ, մի հատ հատիկ, մանանեխի սերմի չափ հավատք ունենաք և գործի դնեք, Աստված ձեր այդ հավատքով մեծ բաներ անելու, որ ասեք այս սարին հելը ստեղից ծովի մեջ ընկի, կընկնի։ Այսինքն քո փոքրը, որ շատ ժամանակ մեր աչքին փոքր է երևում, բայց ուշադրություն դարձրեք, ես չեմ մենակ, ես և Տերս։ Մենք կարանք սենց ասած, մի փոքր ծախսով օրինակի համար այնպես գործ անենք, որ չարի ծառաների միլիոնավոր ծախսերի դեմը կանգնի հետի։ Տենց է, որտև Տերն է խառնվում, Տերն է բազմապատկում։ Անգամ մեր ունեցվածքի հետ կապված, մեր ապրուստի հետ կապված։ Կարա մեր տունը քիչ գումար մտնի, բայց քան որ Աստված է իմ Տերս, Աստված օրհնելու է, բազմապատկելու է։ Ու տենց եղել է։ Մարդիկ ասել են, «Էս ո՞նց եք», ու արդեն իրանց միտքը ուրիշ տեղ է գնում, «Էս ո՞նց եք դուք ապրում»։ Որ ասես Տերն է օրհնում, չեն ուզում հավատացած լինեն։ Ուրեմն Տերը օրհնի, փառք Աստծուն, հաջողությունը Աստծուն ունենալը, Քրիստոսի հետ լինելը։ Դրա համար այն փոքր բանն էլ, որ աշկի թեկուզ փոքր երեմ, հավատքով, հավատարմությունով, հնազանդությունով դու քո քայլը կատարի։ Աստված դրանով մեծ արդյունք է ապահովելու։ Մի հետ քաշվի ասելով փոքր է։ Տերը օրհնի մեզ, աղոթք անենք։